Այսօր ամբողջ օրը տեսանք, թե ինչ է կատարվում Երևանում, փակում են ազգային ժողովի մուտքի դռները, ապուշ-ապուշ դուրս են տալիս, այն մի տղայի վրա էլ հարցակվել էին ուրեմն մի քանի հոգով, թուրքանման հարցակում էր, ասենք 10-20 հոգին մեկի վրա, կամ անսպասելի էլի, քնած էին հարցակվան առավոտ, ֆաշիստական բաներ են։ Ուրեմն գետինը մտնենք, դու գետ 1, էսի անցանք, այդի որ թուրքական թուրքամետ արարքները, այդ հարցի մի կողմնա, բայց հիմա ուզում եմ ասած լինեմ, որ ոստիկանություն, ԱԱՑ, չգիտեմ ընդեղ ուժային կառույցներ, էլ ովքեր կարան խառնվել այդ, այդ ի՞նչ ա կատ, այդ Երևանում փաստորեն մենք նոր ինչ-որ ուժ ստեղծենք, երևի, ես սենց եմ հասկանում, ստեղծենք կամավորների ջոկատ, ոնց էր ասում Վազգենը, ինձ մահապարտներ են պետք, ուզում եք ես կոչանեմ ու ասեմ, որ ինձ մահապարտներ են պետք, չնայած չկասկածեք, որ այդ մահապարտները կան, վաղուց, ես իմ մոտ ունեմ ցուցակագրված մարդիկ տարբեր մարզերից, թվով 150 տղամարդ, որոնք պատրաստ են այս պահին, որպես մահապարտ լինել Երևան քաղաքում, ու հլը միատ հասկանանք ես, ով ատենց ըտե իրան լավ տղազգում։ Այդ ռուպրները հետևները տամտնելու, եթե ես հանկարծ փորձեմ հասնեմ Երևան։ Հետևները տամտնելու ու երկարությամբ չէ, լայնքով։ Մատ հանգստացեք այն ամբողնաշաներ, բա որ Սերժը քաշեր տալի, Սերժի միլիցեքը դաժե, չգիտեմ, միլիցա էլ չեմ ուզում ասեմ, այն մենթերը, որ այն ծնողներին քաշ էին տալի, այն շոշի ծեսկոմ են կոմ, խիչ էիք այդ ռուբրը կոխում, բերանները դու գնում ընդե, բա ուր էիք այդ ժամանակ, էլի սկսենք, բա ուր էիք, ձվից հելել են, թազա բան են սովորցնում ճտերը, բա ուր էիք, որ հոկտեմբերի 27-արին, բա ձեր մեծերը ուր էին, որ հիմա ձեզ փող են տալի, ուղարկում են ընդայ վճարովի պրաստիտուտք եք, ուր էիք բայն ժամանակ, ձեր պապաները այդ, որ հիմա ձեզ վճարում են, հարցրել եք, արա ուր էիք հոկտեմբերի 27-ին, 1999 թվականի, որ Նայիրի Հունանյանը ձեր մերը լացցրեց այդ ազգային ժողովում, ուր էիք, սաղը դարձել եք այդպես բան, հա հիմա ասիչներ, սաղը փող տվող եք, շատ այդպես փողերներդ, բա տվեք, գիտեք խեքը տենց բաժանում, որտև չեք քրտնա այդ փողերի համար, որտև դուք չեք աշխատա, հասկանում ես այդ փողերը, այդի օդից եք, այդ մերն եք թալանը, մերը, ատենց ինձի կամենտարյաններով ուղղություն ցույց տվողներ, ես որ ձեր անձին չեմ անդրադառնում, այդ զուտ գիտեք ինչից ա, չեմ իջնում պրոստ, այդքան չեմ կարա իջնեմ ձեր մակարդակ, թե չէ հանկարծ մի օր կջղայնանամ ու կհիշեմ ինչից ինչ դարակ, հիմա քանի քաղաքացիություն ունեք, ընդհանրապես ոնց եք ու ինչով եք ապրում, իմ գրած ցանկացած նյութի տակ կամենտարյակ գրողներ, մի հատ մտածեք, նոր գրեք, որտև ընես չի, որ երկնքից եք, ինչ է ձեր թևերն էլ ամպոտա, մենք ձեզ լավ ենք ճանաչում, մանավանդ Արարատի մարզից, դազվոլենի սահմանը չանցնեք հանկարծ, էլի եմ ասում, շատ կոպիտ չեմ պատասխանում, զուտ խղճալով ձեր երեխեքին, Հայաստանի Հանրապետության ոստիկանապետ, տեղակալներ, խորհրդականներ, չգիտեմ պետեր, մեդ գործի անցեք, այդ մուսրներին հավաքեք այդ փողոցների, ձերիք արդեն, եթե չեք կարում հրաժարականներ տվեք, մենք ունենք պատրաստի խումբ, որ պատրաստա ձեր փոխարեն այդ գործ անի, ես ինչ ա, բանուկոր չունենք, չի մանա, չգիտենք, ընդեղից դայենք, ինչ ա կատարվում Արցախ, ստե գնանք զինվորների տները, ոտերը կտրած զինվորի հարցեր լուծենք, լույսերը, գազերը, վարձերը, չգիտեմ ինչերը, զոհվածի կինա զանգել, խնդիր ունեն հացի, հոսանքի վարձի, գազի, այդ 5000 դրամ բաժանողներ, մատ գլուխներներդ հանեք,
հողերի տակի ջայլամներ, ու տեսեք ինչքան հարցեր կա լուծելու։ Հերիք այդ խայտառակությունը վերջ տվեք։ Թուրքերը այդ ձեզ նայում են, թուրքերը, ու կարծիք են կազմում մի ամբողջ ազգի մասին, ձեր նման թափթփուկներին նայում են, ազգի մասին կարծիք են կազմում։ Ես ասում եմ, նայեք ընենց չանեք, որ ես իմ էջով հանկարծ կոչ անեմ, որ մարդիկ գան Երևան, չանեք ընենց բան, ընենց դուխով, որ խոսում եք, այդ դուխներդ, հետերներդ կմցնեմ, Վոլգայով փաթաթած, խելոք մնացեք, ես ուղղակի հիշում եմ որոշ բաներ, ուղղակի հիշում եմ, որ մենք միասին նաև պայքարել ենք մեկ այլ անարդարության դեմ, ու փորձում եմ այդ բարոյականության սահմանը չհատել։ Եթե հանկարծ որոշեցի այդ սահմանը հատեմ, բռնվեք, չեք կարա, ձեզ չդնեք կինոյի տղու տեղը, որովհետև դուք շատ հեռու եք դրանից։ Այ եթե դուք հիմա ոնց որ պայքարում էիք, պայքարեիք ամբողջ 2.5 տարի բոլոր անարդարությունների դեմ, սկսած իմ քայլից և դրան նախորդող այդ նախկինների անարդարությունների դեմ, այսօր կհասկանայի ձեր պայքարը, բայց ձեր պայքարի վերնագիրը միայն մուծում է, մուծում տարբերակով, վճարովի, առանց ՀԴՄ կտրոնի, ամոցնել է լավ բան։ Հերիքա, գնացեք ձեր տներով, մի հանեք ես ազգին ձեր դեմ, եթե դուք խնդիր ունեք քաղաքացիական պատերազմի, ուրեմն տղավարի հայտարարեք, որ ես պորնիկավարի քայլերը հատուկ անում եք, որ քաղաքացիական պատերազմ հրահրեք, հայտարարեք, մենք պատրաստ ենք, եթե դուք ի վերջո ուզում եք քաղաքացիական պատերազմ, հայտարարեք այդ պատերազմը, ու կտենակ ինչ կլնի։ Մակիչ, մուկիչ, թողմախ, մոխմախ, դոտ, մոտ, սեր, ռոբ, չգիտեմ ինչ, հերիքա, հավաքվեք ու սիտիր եղեք ձեր տներով, արդեն զզվծրիք դուք իսկականից, չապեներդ լրիվ անցակ արդեն, ով ատես է պատգամավորի ճանապարհը փակեն 10 հոգով, էդի գիտեք ինչից ա, պարոն Փաշինյան, որովհետև Արադ Միրզոյանին ծեծողներին պտի տանեիք, փակեիք սենյակները, ենքան սատկացնեիք, մինչև քաքը բերաններից թափեր, բռնել եք անբարոյականի վաստակների հետ, ղազակի ստորագրողների հետ, բանը թավիշ եք ճռցնում, հերիք եղավ, բոլ եղավ արդեն։ Սրանից հետո փորձվի մեկնում եկդ վաղվանից, մի հատ տենց բան արեք, ես թքած կունենամ են բոլոր անցած մեր իրար հետ ճանապարհների վրա, փորձվեք, ու դու կտենակ ինչ ալնելու։ Բարի ձեզ, հարգելի վարչապետ, ես մենք հենց հիմա դիրքերում ենք և պահում ենք Հայաստանի Հանրապետության սահմանը, մեկ-մեկ էլ մտնում ենք, նայում ենք ես ազգի դավաճաններին, որին որ դուք միջև հիմա չեք ցույց տվել իրանց տեղը, դա ամենավատ բանն է, որ դուք ցույց տաք դրանց տեղը, այդքան բաներ չեն անի, այդքան հայազգի վրա չեն խնդա, և չեմ մանում էլ ինչ ասեմ, այսօր դուք լավ գիտեք, որ ամբողջ Վազգեն իջավ, ամբողջ բանակը ձեր կողմ, մի հատիկ հրաման, մի հատիկ, առանց զենքի, առանց ինչ-որ մի հատ բանի, իշտենք վրներով քայլենք, կեթանք, ես էլ ա մեր զենքը, մեր զենքը մեր ոտերն ա, մի հատ ասեք, հավաքվեք, դուք տեսեք ինչքան ձեր կողմը մարդ կա կայնած, իսկ ես ազգի դավաճաններին կարելա շուշուտ վերացնել, դաժե բենզինով չէ, լուսկո հատիկով վառել, բենզինը լապսոս դրանց վրա լցել, և ես 5 և 10 հազար դրամանոց զոմբիները, ինչքան դիկուլ տակ դուք և մենք, կասեք տենանք, այս ոչխաները պատճառով էլ այսօրն ենք հասել, խնդրում եմ մի բան արեք, թե չէ որ մենք սկսենք մեզանով անել, դա շատ դժվար դաժան ալինելու, շատ դաժան, շնորհակալություն։